Բարև ձեզ, երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Այսօր Հայաստանի ազգային ժողովում քննարկվել է կենսապահովման նվազագույն զամբյուղի և կենսապահովման նվազագույն բյուջեի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հոյդախմբվածության առաջարկած նախագիծը։ Ասեմ, որ նախագիծը չի արժանացել ազգային ժողովի սոցիալական հարցերի հանձնաժողովի դրական եզրակացությանը և այն հայտնվել է օրակարգում ըստ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի, որով եթե ընդդիմադիր խմբվածությունը նախաձեռնությունը հանդես բերում, ապա այն քննարկվում է պարտադիր և ըստ անհրաժեշտության։ Ինչևէ, այս նախագիծը ազգային ժողովում ներկայացրել է հոյդա խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը, նրանից հետո ելույթ է ունեցել օրինագծի հարակից զեկուցող ազգային ժողովի սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ հանրապետական պատգամավոր Հակոբ Հակոբյանը։ Նրանք երկուսն էլ այսօր մեր տաղավարում են, բարի երեկո։ Հասկանալի է, որ սա շատ կարևոր նշանակություն ունեցող օրինագիծ է, հատկապես Հայաստանի պես երկրի համար, որտեղ աղքատության շատ բարձր ցուցանիշ կա։ Սկսենք նրանից, թե ինչ է առաջարկում հոյդա խմբակցությունը, խնդրում եմ շատ հակիրճ, որպեսզի հնարավորություն ունենանք ամեն ինչի մասին խոսել կապված այս նախագծի հետ։ Շատ լավ, նախասեմ, որ կենսապահովման նվազագույն զամբյուղի և կենսապահովման նվազագույն բյուջեի մասին օրենքը Հայաստանը ընդունել է դեռևս 2004 թվականին։ Եվ այս օրենքի դրույթներից մեկով նախատեսվում է, որ կենսապահովման նվազագույն բյուջեի մեծությունը հիմք է նվազագույն աշխատավարձի, նպաստների, կենսաթոշակների, կրթաթոշակների և սոցիալական այլ ծրագրերի քաղաքականությունները մշակելու և իրականացնելու համար։ Այլ պարզ լեզվով ասած, յուրաքանչյուր այդպիսի սոցիալական մեծություն, նվազագույն աշխատավարձ լինի, թոշակ կամ նպաստ, պետք է այս մեծությունից ցածր չլինի, որովհետև կենսապահովման նվազագույն բյուջեն դա այն անհրաժեշտ ֆիզիոլոգիական, առողջապահական, սոցիալական բաղադրիչներով որոշված մեծությունն է, որի պայմաններում մարդը կարող է ապրել, գոյատևել և վերարտադրել իր առողջությունը։ Սա օրենքի պահանջ է։ Սա օրենքի պահանջ է և օրենքով նախատեսված է, որ կառավարությունը պետք է ընդունի մեթոդաբանություն և հաշվարկի ու հրապարակի ու իր քաղաքականությունը վերակառուցի։ Ցավոք, նախընթաց ժամանակահատվածում կառավարությունը չի իրականացրել իր այս պարտականությունը, և 2007 թվականի սեպտեմբերին մեր խմբակցությունը հանդես եկավ նախաձեռնությամբ օրենքում փոփոխություն կատարելու առաջարկով, համաձայն որի արդեն օրենքով պետք է սահմանվի կազմն ու կառուցվածքը, իսկ հաշվարկը տրվի կառավարությանը։ Ասեմ, որ համանման նախաձեռնություն կա նաև ազգային ժողովում, հանրապետական կուսակցության կողմից ևս, և ըստ էության այս երկու նախագծերը կառուցվածքի և տրամաբանության առումով նույնական են։ Սակայն մինչև այս պահը կառավարությունը որևէ եզրակացություն, որևէ կարծիք նախագծի վերաբերյալ չէր տվել իր խախտումը ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 51 հոդվածի պահանջների։ Եվ փաստորեն դուք նշեցիք արդեն, որ ազգային ժողովի սոցիալական հարցերի հանձնաժողովն էլ տվեց բացասական եզրակացություն, և մենք հրատապամարեցինք հարցի քննարկումը։ Շնորհակալություն։ Հիմա ձեզ, ըստ էության ծա օրենքի պահանջը, որ չի կատարվել, և ինչու արժանացավ բացասական գնահատական եզրակացություն։ Արժանացավ հանձնաժողովի կողմից ոչ դրական եզրակացության նրա համար, որովհետև հանձնաժողովը այլ ընտրանկային քննարկմաններ ներկայացրել երեք օրենքի նախագծերը, որից մեկը տաշնակության ֆրակցիայի կողմից էր, մեկը հանրապետական ֆրակցիայի կողմից, մյուսը անկախ պատգամավոր Վիկտոր Դալակյանի կողմից։ Եվ կարևորելով օրենքի նախագիծը, հանձնաժողովը գտնում էր, որ երեք օրենքները պետք է քննարկվեին այլ ընտրանկային սկզբունքով և ոչ թե կարճ ռեժիմով, ինչպես հիմա քննարկվեց, այլ ընդհանրապես երկար ռեժիմով, որպեսզի 2012 թվականի պետական բյուջեն կազմելուց կարողանայինք օրենքի ընդունումով այն սկզբունքները, որը պահանջվում էր նվազագույն սպառողական զամբյուղի և բյուջեի հետ կապված հարցերը քննարկելուց, ընդգրկեինք 2012 թվականի պետական բյուջեի մեջը։ Ինչ է նշանակում կենսապահովման նվազագույն զամբյուղ և բյուջե։ Զամբյուղը ինքը դա թվարկում է այն ծառայությունները, այն պարենային անվանատեսակները ըստ քանակի, որը ցանկացած մարդ պետք է օգտագործի աղքատ չլնելու համար։ Բյուջեն դա գումարային արտահայտությամբ այդ բոլորի գումարային տեսքն է։ 2004 թվականից ընդունելով օրենքը, կառավարությունը յուրաքանչյուր տարի կարողացել է և փորձում է իր ծրագրերով, աղքատության ռազմավարության զարգացման ծրագրով, հետո կայուն զարգացման ծրագրով, հետո միջնաժամկետ ծրագրերով, կառավարությունը փորձում է ստեղծելով ունենալով նվազագույն սպառողական զամբյուղ, նվազագույն սպառողական բյուջեն համադրել իր կենսաթոշակները, համադրել
իր աշխատավարձը նվազագույն եւ այլ սոցիալական պարամետրերը, որոնք որ ուղակի անհրաժեշտ է ունենալ ցանկացած մեր նման զարգացող երկրների համար, հիմք ընդունել բյուջեն կառուցելու համար։ Շնորհակալություն, հիմք ընդունվել է մինչեւ այսօր սպառողական նվազագույն զամբյուղը, կենսապահովման նվազագույն բյուջեն եւ նվազագույն աշխատավարձը, այդ նաեւ թոշակ նպաստ եւ այլն։ Սրանց համադրությունից ի՞նչ է Երևում։ Իհարկե հիմք չի ընդունվել, եւ եթե հիմք ընդունված լիներ այդ դեպքում այս նախաձեռնությունը էլ ինչի իմաստ ուներ։ Ամբողջ խնդիրը հենց դա է, որ համանդրությամբ նախատեսված պարտավորությունը իբրև սոցիալական պետություն 34 հոդվածի համաձայն, որ յուրաքանչյուր անձ քաղաքացի իրավունք ունի իր եւ իր ընտանիքի համար ապահովել բարեկեցիկ կենսամակարդակ եւ այլն, այս բոլորը գալիս են հաստատելու այն միտքը, որ անհրաժեշտ է երկրում հաստատել այն նվազագույն մինիմում, հա, մեծությունը, որի պայմաններում Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի դրանից ցածր եկամուտ չի կարող ստանալ, եւ եթե ցածր են, ապա պետությունը իր սոցիալական քաղաքականությամբ պետք է փոխհատուցում իրականացնի։ Ցածր են ստացվող եկամուտները։ Հիմք ընդունվել է, եւ ասեմ, այն օրենսդրական նախաձեռնությունը, որը հեղինակեց այսօր պարոն Մինասյանը, եւ այն օրենսդրական նախաձեռնությունը, որը գործողության մեջ է 2004 թվականից, տարբերությունը ընդհանրապես հետևյալն է, որ պարոն Մինասյանը օրինքի նախագծի հեղինակները խմբակցությունը գտնում է, որ նվազագույն կենսապահովման նվազագույն զամբյուղը պետք է լինի օրենքով սահմանված կարգով, իսկ գործող օրենքը դա չի պարտադրում։ Այսօր նվազագույն սպառողական զամբյուղը հաշվարկվում է հետևյալ սկզբունքով. յուրաքանչյուր տարի, յուրաքանչյուր եռամսյակ մեկ վիճ վարչությունը հաշվարկում է եւ օրենքով նախատեսված կարգով նախորդ տարվա հունիսի 30-ը, այսինքն 2011 թվականի բյուջեն կազմելուց հաշվեն առնում 2010 թվականի հունիսի 30-ի վիճակով եղած կենսապահովման նվազագույն բյուջեն պետական բյուջեն կազմելու ժամանակ։ Օրենքով նախատեսված է մեկ դրույթ գործող օրենքով, որ կառավարությունը 3 տարին մեկ պետք է ներկայացնի ազգային ժողովին օրենքով սահմանված կարգով նվազագույն կենսապահովման նվազագույն զամբյուղը, որը մենք այսօր գտնում ենք, որ նպատակահարմար չի, որովհետև նվազագույն բյուջեի ասածը հասարակության տարբեր շերտերի համար տարբեր է։ Օրինակ, կենսաթոշակառուի համար դա 1 թիվ է, դա շուրջ 2000 կալորիա էներգետիկ պահանջով զամբյուղն է։ Երեխաների համար մինչև 5 տարեկանը դա 1700-ից 1900 կալորիա էներգետիկ պաշարով զամբյուղն է։ Աշխատողների համար դա կարող է հասնել մինչև 2700 կամ 3000 ծախված աշխատանքի տեսակի։ Միջին վիճակագրական մարդու համար վիճակագրականը միջին եկամուտները եւ կենսապահովման նվազագույն զամբյուղն ու կենսապահովման նվազագույն բյուջեն իրար հետ համադրելով ի՞նչ տարբերություն ունի։ Երբ խոսում եք միջին վիճակագրականի մասին, ապա սա կարող է բնութագրիչ ընդնել միջին աշխատավարձի հետ կապված։ Օրինակ, մեր միջին վիճակագրականը այսօրվա դրությամբ 2010 թվականի 4-րդ եռամսյակի վիճակով միջինը աշխատողի համար կազմում է նվազագույն սպառողական բյուջեն 52000 դրամ, իսկ միջին աշխատավարձը 106000 դրամ, այսինքն շուրջ 2 անգամ ավել։ Երբ որ խոսում ենք կենսաթոշակառուի մասին, ապա կենսաթոշակ նվազագույն աշխատավարձի մասին, ապա նվազագույն աշխատավարձը մեր մոտ ընդունված է 32500 դրամ, իսկ մեր հաշվարկով նվազագույն ըստ համաշխարհային բանկի հաշվարկի, որտեղ որ վերծրված է 7872 ընտանիքների սպառման պահանջարկը բավարարելու սկզբունքով, կազմում է 33000 դրամ 2010 թվականի 4-րդ եռամսյակի դրությամբ։ Այսինքն ընդամենը 500 դրամի տարբերություն է, հա՞։ Դա էլ չկա ընդամենը, ասեմ ինչու։ Ներողություն, ասեմ ինչու, դա էլ չկա, որովհետև ես ես ծերեցի 4-րդ եռամսյակի հաշվարկային թիվը, հա, ներողություն, 2-րդ եռամսյակի հաշվարկային թիվը, ապա դա վերցվում է տարեկան կտրվածքով։ Այսինքն մենք պետք է հաշվենք տարեկան կտրվածքով։ Շատ լավ, հիմա տեսնենք պարոն Մինասյան ինչ կասի այս թվերի հետ կապված։ Նախ ասեմ, որ զուտ օրենքի պահանջի տեսակետից այսօրվա գործող կենսապահովման նվազագույն զամբյուղի եւ կենսապահովման նվազագույն բյուջեի մասին օրենքի 5-րդ հոդվածի 3-րդ կետը պահանջում է Հայաստանի Հանրապետությունում կենսապահովման նվազագույն զամբյուղի կազմը եւ կառուցվածքը սահմանվում են օրենքով։ Մինչև օրենքի ընդունումը առաջին 3 տարվա համար կենսապահովման նվազագույն զամբյուղի կազմը եւ կառուցվածքը սահմանում է կառավարությունը։ Այլ կերպ ասած,
օրենքը միանշանակ ամրագրել է, որ կազմն ու կառուցվածքը օրենքով պետք է լինի, ոչ թե կառավարության։ Անցումային փուլում է տրված եղել կառավարության այս հարցի լուծում եւ կառավարությունը չի սահմանել։ Հիմա անցնեմ հարցի երկրորդ մասին։ Պարոն Հակոբյանը թվեր է հրապարակում, որպեսզի խճճի իրավիճակը, ես եւ ասեմ ինչու։ Նախ, որպեսզի պարզ լինի, այսօր հանրապետությունում կա 3 հիմնական մեծություն։ Առաջին՝ աղքատության գիծ Աստվածը, երկրորդ՝ սպառողական նվազագույն Զամբյուղ եւ բյուջե Աստվածը, եւ երրորդ՝ կենսապահովման նվազագույն բյուջե Աստվածը։ Աղքատության գիծը հաշվարկվում է համաշխարհային բանկի մեթոդաբանության սկզբունքների հիման վրա, եւ 2009 թվականի հետազոտության արդյունքներով աղքատության գիծը ճանաչվել 30,920 դրամը։ Սպառողական նվազագույն Զամբյուղ Աստվածը վիճակագրական հրապարակումներով են, եւ որը որևէ նորմատիվ չի, այսինքն սա հիմք չէ որևէ որոշումներ կայացնելու համար, երկու ձևով է հաշվարկվում։ Առաջինը վիճակագրական դիտարկումների հիման վրա, որը վերջին հրապարակումներին համապատասխան 2010 թվականի 4-րդ եռամսյակում 2232 կիլոկալորիա պարենային Զամբյուղի դեպքում հաշվարկված, եւ կա առողջապահական նվազագույն նորմերին համապատասխան 2412 կիլոկալորիայով հաշվարկված սպառողական նվազագույն Զամբյուղի մեծությունը։ Այս ցուցանիշներն է, որ քիչ առաջ հրապարակվեց, եւ կա կենսապահովման նվազագույն բյուջե Աստվածը։ Հիմա տեսեք, առաջին հաշվարկը կատարվել է 2004-5 թվականներին, եւ համաձայն համաշխարհային բանկի մեթոդաբանության, որը ընդունել է նաեւ Հայաստանի կառավարությունը, յուրաքանչյուր 5 տարին մեկ վերանայվում է այս ամենը։ Եվ 2009 թվականին այդ փուլն էր, երբ վերանայվեց, եւ արդեն նոր ցուցանիշներ եղան։ 7872 տնային տնտեսություններում իրականացված կենսամակարդակի ամբողջական հետազոտության արդյունքներով 2232 կիլոկալորիա հաշվարկի դեպքում սպառողական նվազագույն Զամբյուղը կազմեց 42158 դրամ, իսկ 2412.1 կիլոկալորիա առողջապահական սկզբունքներով հաշվարկվածի դեպքում 52228 դրամ։ Մեր կողմից առաջարկված կենսապահովման նվազագույն բյուջեն, հաշվի առնելով նախորդ եռամսյակի ցուցանիշները, պետք է կազմի, եթե այսօր մենք հաշվարկենք անում, ես ասեմ այս թիվը 61000 դրամ է կազմում։ Այդ նույն հաշվարկները չեն, ինչպես է ստացվում, որ հաշվարկները մոտեցումներն են տարբեր։ Եթե ուզում ես քննադատել իշխանություններին, ապա կարող ես թվեր ասել մեկ ձևով։ Եթե ուզում ես ռեալ մոտենալ, պետք է նայել իրական թվերը։ Սկզբունքը, ինչու չենք ուզում, որ օրենքով կանոնակարգվի կենսապահովման նվազագույն Զամբյուղը։ Պարոն Մինասյանը նշեց, մենք հիմա չենք ուզում, ուզում ենք փոխել խնդիրը։ Դրա համար ասում ենք, քննարկում է պետք ավելի լուրջ։ Տեսեք, պարոն Մինասյանը ասաց, որ դա 5 տարին մեկ փոխում է։ Ես կարծում եմ հարգավոր ավելի շուտ փոխել։ Հիմա պայմանական մեկ, երկրորդը կենսապահովման նվազագույն բյուջեի հաշվարկը պետք է լինի կախված օգտագործվող սննդամթերքի տեսակից, քանակից եւ այլն։ Սա էլ է փոխվում։ Եվ յուրաքանչյուր սոցիալական շերտին մոտենալուց կենսաթոշակառուին, երեխային, հաշմանդամին եւ այլն, դու պետք է ունենաս առանձին մոտեցում։ Եվ այս ամբողջ ինֆորմացիան մենք ունենում ենք վիճվարդության եւ համաշխարհային բանկի կողմից հաշված մեթոդիկաներով, յուրաքանչյուր եռամսյակը մեկ։ Հիմա արդյոք մենք յուրաքանչյուր եռամսյակը մեկ վերցնելուց դա օգտագործում ենք։ Ոչ, մենք օգտագործում ենք այսօր տարեկան կտրվածքով հաշվի առնելով եռամսյակը։ Երբ որ գազի գինը թանկացավ, մենք հասկացանք, որ միանգամից նվազագույն սպառողական բյուջեն կարող է աղքատություն տանել, դրա համար գազի գինը բարձրացվեց նախանցած տարի։ Եվ սա դառնում է այսպես օրենտիրը, շեմը, որտեղից ներքև ընկած հասարակությունը արդեն ընկնում է աղքատի տակ։ Եվ հասարակ օրինակ բերեմ, մինչև 2010 թվականը պարենային մասը եւ մյուս բոլոր մասերը, հա, ծառայություններ, սպասարկումներ, հասարակության համար հոսանքը, գազը եւ այլ եւ այլն կազմում էին պարենային մասին բազմապատկած 1.55 գործակցով։ Հիմա 2011 թվականին հաշվի առնելով ծառայությունների գների բարձրացումը, գործակցը դարձել է 1.77։ Հետևաբար, սա այն շեմը, այս շեմը օրենքով կարգավորելը մի տեսակ ստեղծում է սառած վիճակ,
բայց երբ որ դու յուրաքանչյուր երաշխիք մեկ հաշվում ես տարբեր շերտերի համար եւ հետեւում ես ինչ է կատարվում, սա դառնում է կոնկրետ տվյալ պայի համար արդեն կարգավորվող։ Պարոն Հակոբյան, ձեր ասածներից եւ վերած թվերից ես տպավորություն ստացա, որ այսօր հանրապետությունում մարդկանց նվազագույն եկամուտները համարժեք են նվազագույն սպառողական բյուջեին եւ զամբյուղին։ Այսինքն այս պարագայում կամ տարբերությունը շատ չնչին է, մի 500 դրամ կամ ինչքան։ Այս պարագայում ըստ էության հանրապետությունում պիտի այսքան աղքատներ եւ չկավորներ չլինեին։ Այդ աղքատներն ու չկավորները ապա որտեղից, եթե համաժեք են դրանք եւ նվազագույն բյուջեի մեծությունը հիմք է հանդիսացել նվազագույն աշխատավարձի համար։ Նվազագույն աշխատավարձ սահմանելով մենք հայտարարում ենք հետևյալը, որ աշխատող մարդը պետք է աղքատի շեմից բարձր լինի։ Մենք սա ենք հայտարարում։ Այսինքն սա քաղաքական լուծում է։ Եթե մեր նվազագույն աշխատավարձը 32500 դրամ է, միջին աշխատավարձը 106000, շուրջ 3.5 տարբերություն կա։ Սա չի նվազագույն աշխատավարձով հանրապետության 5%-ը չի աշխատում։ Բոլորը գտնվում են ավելի բարձր վիճակում։ Իհարկե, իհարկե։ Բա իսկ նպաստառունները, թոշակառուները, հիմա կա թոշակառուներ։ Թոշակառուների համար չի գործում այն նորմը, որը գործում է աշխատող մարդու համար։ Թոշակառուների համար հաշվարկը բացարձակ ուրիշ է։ Այսինքն թոշակառուներին մենք տալիս ենք 32000 եւ ասում ենք, եւ գիտենք, որ ինքը աղքատ պիտի լինի կամ չկա որ պիտի։ Չէ, մենք իրան ասում ենք թոշակառուն, մենք այսօր կարող ենք պահել աղքատության գծի վրա։ Սա կարևոր սկզբունք է, որովհետև մենք հիմա ունենք աղքատների շերտ գծին մոտիկ, շատ աղքատներ եւ չկավորներ։ Եվ որն է ամենակարևորը, եւ այսօր մենք բնականաբար մենք ունենք ստվերային տնտեսություն, բնականաբար, եւ այս հաշվարկները չեն վերաբերվում ստվերային տնտեսությանը։ Հասկանալի է, այդ նաեւ որ չէ։ Սա այն է, ինչ որ մենք փաստացի կարողանում ենք, այդ արդեն ուրիշ դարձ ենք տեղափոխվում։ Հիմա որ դուք ընդդիմանում եք բացասական եզրակացություն եք տալիս եւ այլն, նաեւ պատճառաբանություններից մեկն այն է, որ փող չկա, որտեղից մենք ավելացնենք։ Մենք ներ ավելացնենք։ Այդ որ ասում եք տարբեր նախագծեր կան այլ ընտրանքային եւ այլն, սա մենք չենք քննարկում փող չկա տարբերակը։ Հիմա չենք քննարկում թե կառավարություն ինչեր է անում, որպեսզի հասարակությունը կարողանա ինքը իր ուժերով կառավարության օգնությամբ աղքատությունից դուրս գա։ Մենք սա չենք քննարկում։ Լավ, պարոն Մինասյանին լսենք։ Ես բարձ թվեր հրապարակեմ, որ ավելի ընկալելի լինի, հա, այսօր ինչպես նշեցինք 52230 դրամը, ուրեմն 2412 կիլոկալորիայով հաշվարկված պարենային նվազագույն զամբյուղի վերահաշվարկված այս ցուցանիշը, հա, սպառողական նվազագույն զամբյուղի մեծությունն է սա։ Նվազագույն աշխատավարձը 32500 է սրա դիմաց, միջին նպաստի չափ անապահովության 26853 դրամ է, այսինքն մոտ 2 անգամ քիչ, եւ աշխատանքային միջին կենսաթոշակի չափը 28396 դրամ։ Այսինքն 29000 ասենք։ 20000 միջին կենսաթոշակը 29000, հա։ Այսինքն ակնհայտ է։ Այսինքն համար աղքատության շեմից ներքև։ Թվեր ես ասեմ։ Ոչ միայն աղքատության շեմից ներքև, ավելին ասեմ։ Հիմա ես թվեր ասեմ։ Տեսեք ինչպես եմ մեկնաբանում։ Բայց ի՞նչ թվեր, սրանք օբյեկտիվ թվեր չեն։ Ես թվերը բոլորը ձեր մոտ գրված են, կանեք հիմա ցույց տամ։ Ես թվերը վիճարկում եք դու։ Սպառողական նվազագույն կենսապահովման նվազագույն բյուջեն կենսաթոշակառուի համար հաշված է 33000 դրամ։ Բայց դարից ըստ իր ծախսած կա էներգետիկ բանով քանակի 33 հետ ձեր հաշվարկումից։ Այդպիսի ցուցանիշ չկա նույնիսկ պաշտոնական վիճակագրությունը արդարել, նույնիսկ եթե վերցնում ենք 2230 մենք ավարտեմ։ Մենք կենսաթոշակառուին տալիս ենք 29000 դրամ։ Այս տարբերությունը եղավ անցած տարվա գնաճից, բայց մենք ունենք ծրագիր, որը հիմա մշակվում է եւ որտեղ հստակ եւ կայուն զարգացման ծրագիր է եւ միշտա ժամկետը եւ հիմա մսակվում է միշտա ժամկետ մինչեւ 2012-13 թվականների համար, որտեղ հստակ գրվելու է հասարակության այսքան մասը գտնվում է աղքատության շեմին եւ մենք նախատեսում ենք կեսաթոշակները բարձրացնել։ Այդ երբ արդեն հաջորդ տարի եք նախատեսում։ Հիմա մշակվող ծրագրերում մենք ամեն հերամսյակը մեկ եւ կառավարությունը իր ծրագրում կայուն զարգացման ծրագիրը, դա մեկ տարվա համար չի, մեկ կառավարության համար չի։ Մեր ծրագրերում հստակ նշված է, մենք ինչպես պետք է գնանք առաջ, որպեսզի կարողանանք անդադար աղքատություն նվազեցնել։ Պարոն Հակոբյան, ձեր ծրագրերում, նաեւ նախընտրական այդ ծրագրերում գրված էր աղքատության դեմ պայքար, աղքատության նվազեցում, բայց այս ընթացքում այդ ծրագրերը ոչինչ չբերեցին, էլի աղքատությունը
Ես հակառակ ասեմ, ազգացությունը նվազել է ասել։ Ես հիմա նորից թվերով ասեմ, մեր ծրագրերում, այո, մենք նախատեսել ենք աղքատությունը իջացնել, բայց 27% 2008 թվականի 27% մակարդակից մենք հիմա ունենք 34% աղքատություն։ Ինչու՞։ Ավելացել է, այո։ Ավելացել է, այո, 7%-ով ավելացել է, ինչու՞։ Դե հիմա պետք է ասեք ֆինանսատնտեսական ճգնաժամ եւ անբարենպաստ եղանակային պայմաններ։ Ես իհարկե հստակ ասեմ, որ քնաճը պայմանավորված էր աշխարի բոլոր երկրներում, եթե դուք ուշադիր նայեք, զարգացած, ոչ զարգացած, բոլոր երկրներում կա քնաճ։ Իսկ ինչ է կարծում համաշխարհային ճգնաժամի փոխհատուցումը ով պետք է տար։ Աշխարհի ժողովուրդը։ Մենք էլ այդ ժողովրդի մեջ ենք եւ անցած տարվա վատ գյուղատնտեսական տարին բերեց նրա, որ մեր մոտ գնաճը ավելի նեղավ եւ աղքատությունը ավելացավ։ Ես որպես ավելի առարկայական լինի, հա, այդ համադրումները։ Մեջ բերում եմ անում կառավարության գործնական ծրագրից, նախագահի նախընտրական ծրագրից եւ նաեւ քաղաքական մեծամասնության ծրագրից։ Չէ, դե պարոն Մինասյանին հարցրեք, թվերը ստանում ասում։ 12 թվականին միջին աշխատանքային կենսաթոշակի չափը կենսաթոշակի 33000, ասեց դուք։ Իհարկե, սա եւ չի պատասխանում։ Ես վերջը թվերի մասին եմ խոսում։ Ինքը չգիտես թվերի տեղը ուղակի։ Դուք ցույց կտաք եթե, բայց թվով չի ապրում քաղաքացինել, իրական կյանքով։ 2012 թվականին միջին աշխատանքային ապահովագրական կենսաթոշակի չափը պետք է համապատասխան լինի կենսապահովման նվազագույն բյուջեի 100%-ին։ Սա կառավարության գործնական ծրագիրն է։ Նախագահի նախընտրական ծրագրի համաձայն միջին աշխատանքային կենսաթոշակի չափը 12 թվականին պետք է համապատասխանի նվազագույն սպառողական զամբյուղի 100%-ին եւ աղքատության ընդհանուր գծի 151%-ին, ու չպետք է պակաս լինի 39498 դրամից։ 39,000 չորս հարյուր ու ութ դրամից։ Եթե խոսք ընդրությունների մասին է, ես կարող եմ ասել, ասենք դաշնակցությունը չուզեցա, որպեսզի մենք քննարկենք այս օրենքի նախագիծը համատեղ։ Առնվազն տարօրինակ է, ինչի՞, հա, ինչու էս իրավիճակում պարոն Հակոբյան նման հայտարարություն անում։ Նախ ազնիվ չէ պարոն Հակոբյան առնվազն էս հարցում, որովհետև 2007 թվականից, այսինքն ընտրությանը հաջորդող ուղիղ 3-րդ ամսվանից սկսած, այս հարցը օրենքի նախագծի տեսքով շրջանառության մեջ է։ Երբևէ որևէ մեկը չէր խանգարել, որպեսզի համատեղ միավորում տեղի ունենա եւ ընդհանուր քննարկում։ Ավելին, բազմաթիվ մեր առաջարկներին, պնդումներին կառավարությունը ոչ միայն հրաժարվել է, այլ քաղաքական մեծամասնություն էր, այլ ընտրանկային նախագիծ ուներ։ Հարց է առաջանում, ինչի՞ միջև այսօր նույն քաղաքական մեծամասնությունը իր նախագիծը առաջ չի տալիս։ Ինքն ինչ է սպասում, եթե մենք գնում ենք նախընտրական շրջանի, չէ՞։ Պարզ է, որ տրամաբանություն չկա։ Ավելին ասեմ, կառավարությունը 2009 թվականի գործնական ծրագրում գրել էր, որ ինքը բերելու է այս օրենքի փոփոխությունը հաստատելու համար կազմն ու կառուցվածքը բյուջեի։ Մինչև այսօր չկա ոչ մի արձագանք։ Ես գիտեմ ինչու չկա, որովհետև այնտեղ կա կոնֆլիկտ։ Եթե սոցիալական հարցերի նախարարությունը ելնելով բնակության շահերից, ազգաբնակության վերարտադրողականության ապահովման առաջ է մղում այդ գաղապարը, որ անպայման պետք է օրենքով ամրագրվի, հանդիպում է ֆինանսների նախարարության եւ էկոնոմիկայի նախարարության ու այլ գերատեսչությունների չոր դիմադրությանը, որ ոչ հնարավոր չի։ Մինչդեռ մեր բոլոր հաշվարկները ցույց են տալիս, որ կենսապահովման նվազագույն բյուջեն, եթե ամրագրվի եւ տրվի քաղաքացուն արժանապատիվ վարձատրություն ապրելու հնարավորություն, ապա սա բազմաթիվ անգամ, բազմաթիվ ուղություններով բերելու է թե բյուջետային մուտքերի ավելացմանը, թե սոցիալական լարվածության մեղմացմանը, թե մեկուսացվածության դուրս գալուն եւ թե նաեւ ընդհանրապես սոցիալական վիճակի բարելավմանը երկրում։ Պարոն Մինասյանը իր ավարտում ենք արդեն, պարոն Մինասյանը իր եզրակացությունների մեջ տապում է ազնվության հետ կապված, եւ երկրորդը, կարծում եմ այստեղ այնտեղի ինֆորմացիան պետք չի, ես ուղղակի կասեմ իմ եւ իր, այսպես զրույցները, որոնք որ յուրաքանչյուր հանձնաժողովի նիստից առաջ ես պարոն Մինասյանին հաճույքով հրավիրում եմ իմ մոտ սուրճ խմելու եւ քննարկում ենք հանձնաժողովի նիստից առաջ, հանձնաժողովի նիստից առաջ, որովհետեւ դաշնակցության օրինագծերը շատ են եւ պարտադիր մենք քննարկում ենք, որ ինչպես է լինելու, եւ քննարկում ենք ու հստակ համատեղ կայացրել ենք որոշումներ։ Այս որոշումը համատեղ չեղավ, դրա համար այսպես եղավ։
Օրենքի նախագծերը նվազագույն սպառողական զամբյուղի կազմի եւ բյուջեի հետ կապված 3 հետ քննարկելու համար ամբողջ 2009-10 թվականը մենք երկուսս համարում ենք, որ ժամանակը չի քննարկելու, որովհետեւ մենք հստակ գտնվում ենք տնտեսական մի այնպիսի փուլում, որի արդյունքում կործանվում են երկրներ, ինչպես Հունաստանը, ինչպես Պորտուգալիան։ Այո, չնայած մեր կառավարությունն ասում էր, որ մեզ կշրջանցի։ Փառք ասում ենք, լավ վիճակում ենք։ Հիմա, երբ որ եկավ 2011 թվականը, վերջերս պարոն Մինասյանի հետ նորից քննարկեցինք, հենց վերջերս, ապրիլի 7-ին, եթե չեմ հիշողությունս չի դավաճանում, քննարկման ընթացքում պարոն Մինասյանը պնդեց, որպես նախագծի հեղինակ, որ ինքը ուզում է, որ իր օրենքի նախագիծը քննարկվի։ Ես պարզ ասեցի, որ բացասական կլինի եզրակացությունը ոչ թե նրա համար, եւ դա ասել եմ հանձնաժողովի նիստում, ոչ թե նրա համար, որ մենք դեմ ենք օրենքի նախագծի քննարկմանը կամ որթե գրված սկզբունքներին, ոչ, բացասական է, որովհետեւ մենք ունենք երկու եւս նման նախագիծ, եւ սա այն օրենքն է, որտեղ հստակ մենք պետք է ունենայինք համատեղ որոշում 2012 թվականի բյուջեի համար։ Շնորհակալություն անկախ նրանից, թե ինչ պատճառով է բացասական արժանացել։ Բոլոր դեպքերում փաստային է, որ բացասականի արժանացել, իսկ դրանից հաստատ մեր ժողովուրդը չի շահում։ Ես շնորհակալություն հայտնելու եմ զորավարության համար։ Մի ավելացում անեմ, էլի, ի վերջո, եթե մերժվելու է այս նախագիծը, պարտավորությունը մնալու է կառավարության վրա։ Կառավարությունը ո՞նց է անել դա։ Կասկածում եք, որ մերժվելու է։ Չէ, մերժվեց, չէ, ասենք վաղը քվեարկությամբ մերժվեց։ Կառավարությունը օրենքով, գործող օրենքով, այսինքն սա չի ազատում կառավարությունը որևէ պատասխան։ Հիմա ստիպված մենք կառավարությանը մեղադրում ենք անգործության մեջ, օրենքի պահանջը կա, չի կատարում։ Օրենքի նախագիծը ընդունենք թե չընդունենք, կառավարությունը չի ազատում այն ծրագրերից, հա, որը որ կան, եւ այն պատասխանատվությունից, որ ունի կառավարությունը։ Հա, ասում ենք պատասխանատվություն։ Չէ, սա օրենքով է կարգավորված։ Շնորհակալ եմ։ Այսքանը այսօր երկրի հարցի ծրագիրներ եթերում ես զրուցում էի ազգային ժողովի հոյդա խմբակցության անդամ Արծվիկ Մինասյանի եւ հանրապետական պատգամավոր սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հակոբ Հակոբյանի հետ։ Լավ մնացեք։